տարվա ավարտին բան չի մնացել։ Իշխանությունների խոսքով էլ ամեն ինչ անում են, որ մենք մյուս տարի թևակոխենք արդեն խաղաղության պայմանագիր կոչված փաստաթղթով։ Պարզապես վստահ եմ, որ Ադրբեջանը չի ստորագրելու, ասում է, իշխանել Հայաստանը ցանկանում է։ Նայեք, ամբողջ մեր բանի մեջ ես հասկանում եմ բանը, բայց ես հարցին մի հատ անդրադառնանք էլի։ Բոլոր իշխանություններից սկսած Հայաստանում, հա, ինչ որ մի բանին ինչին որ մերոնք փորձել են գնան համաձայնվեն, Ադրբեջանը հետաքանգնի։ Դա մասին ասել են եւ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակից էլ ասենք, հա, միջ 94-ից 97-ի հետ, ասենց այդ նույնիսկ այդ պարագայում առանձին գաղտնի բանակցություններ էր Լիպարիտյանը դետանում ինչ որ բաներ էր անում, բայց ստացանք Լիսաբոն։ Քիվեստում ինչ որ պրոբլեմներ էր, ոնց որ թե համաձայնվեցին, գնացին նույնիսկ Սպիտակ տուն, Բուշի ձեռքը սխմեցին, Ալևը նստեց Վաշինգտոնից համալուտ, եկա Բաքու, ասաց ոչինչ բան չկա։ Կազանում բոլորը համաձայնվել են, որ ահա մտնում են, այսինքն ինչ որ մի բան ստորագրեն, Ալևը մտավ 10,000 իր պատկերացմամբ կետեր բերեց, որոնք բոլորը հասկացան, որ հանդիպումը, հա, Ալևս գործուն չունի։ Նիկոլ Փաշինյանի վաղը որ վերցնենք, ամենավերջի օրինակը սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը 20 թվականի, մենակ ինքը երևի մի 7-8 անգամ իր տարբեր հարցազրույցներում արտասահմանյան կամ տեղական բաներ միշտ ասում էր, ինչի մենք համաձայնում ենք Ալիևը հաջորդ օրը մի բաներ բերեմ։ Ալիևը նույնն է, Ադրբեջանը նույնն է, այդ ճշնամին չի փոխվել։ Հիմա այս ամեն ինչի մեջ որ փորձենք նայենք, այն որ դառնում է, նույնիսկ իրանք են սկսել ասել, այդ որ սենց բան անում Ալիևը ինչի ամերժում, ինչի ամերժում, այսօր ինձ թվում է պարզապես սին օրակարգը, որը իշխանությունները այսօր ինչքան է փորձեն անեն, չեն կարողանալու կյանքի կոչեն, որովհետև բոլորը հասկանում են, պարտված իշխանությունը նոր պարտություններ է բերելու։ Պարոն Պողոսյան, ես լավ մեկնարկ էի պատրաստել, իմ առաջի հարցը մի քիչ փչացրեցիք, բայց ոչինչ։ Ուրեմն մենք ինչ ենք պարզում։ Մենք պարզում ենք մամուլից, հավաստի աղբյուրից, այս անգամ Ռուսաստանի նախագահի տեսքով, որ խաղաղության պայմանագրի Վաշինգտոնյան տարբերակը Ադրբեջանի ինքնիշխանության ճանաչում է Ղարաբաղի նկատմամբ։ Եթե Հայաստանը, Հայաստանի իշխանությունը այդպես է կարծում, լավ, խնդրեմ, Պուտինի խոսքերն են։ Հիմա, պան Պողոսյան, Պուտինը ասում է, ինչպես ես եմ հասկանում, այն, որ Վաշինգտոնյան տարբերակը առհասարակ դա է ենթադրում, ու մեր իշխանությունը կամ լավ չի հասկացել, թե ինչ է ենթադրում դա, ու դա հասկացել է այն Պուտինը, որ արեմուտքից կտրված է, ու Կրեմլում նստած ինքը հասկացել է, թե ինչ են քննարկում եւ բանակցում Պրահայում։ Տեսեք, ինչքան համբերատար սպասեցի մինչև հարցը ավարտել այս անգամ, այդպես կվարվեմ։ Նայեք, մինչև Պուտինի հայտարարելը, մեկ ամսից ավելա համացանցում մի շոր տեղերից թուղթ էր հայտնվել, որը ասում են, սա Վաշինգտոնյան տարբերակի կետերն են։ Եվ ոնց որ թե հայազգը արդեն լավ գիտեր, ու հայազգը արդեն իր այլ քաղաքական գործիչները, հասարակական գործիչները, փորձագետները բոլորը ասել են, եթե դա արևմտյան տարբերակ է, բրյուսելյան է կոչվում, Վաշինգտոնյան տարբերակ է կոչվում, չգիտեմ ինչ է կոչվելու, բայց եթե սա է տեքստը, ապա մենք սա չենք ընդունում, որովհետև Արցախը ամբողջովին ճանաչվում է այնտեղ։ Եվ այնպես չի, որ բանա։ Մենք չգիտեմ ինչի որոշել ենք, որ մենք մեր հայերին չենք հավատալու, Պուտինին ենք հավատալու։ Հիմա ձեր հարցի ձևակերպումը էլի նույն ձևա գալիս։ Է, հասկանալի է, որ եթե այն կողմնա ընդունելու այդ տարբերակը, ապա Արցախը դառնում է, այսինքն որտեղ որևէ մեկը չի խոսում Արցախի կարգավիճակի մասին։ Հիմա այս ամեն ինչի շրջանակներում Պուտինի ցանկացած արտահայտություն է, որ իր բերանից դուրս է գալիս։ Դա ռուսական շահերի կյանքի կոչելու ճանապարհն է։ Այսինքն Պուտինը, եթե ձեզ թվում է կտրված է արևմտքից, ապա սխալվում եք։ Շոյգուն մի շաբաթ առաջում հետախոսացա Պենտագոնի ղեկավարից, որ հասկան չի, որ տեղ է ական։ Դժոնց ասում հատուկ ծառայություններ չունեն Ռուսաստանը, այլևս էլ չի աշխատում։ Իսկ մենք հատուկ ծառայություններ չունենք, որ Փաշինյանին ասում ենք, որ այն ինչ որ դու քննարկում ես, դրա մեջ Արցախի կարգավիճակ չկա։ Չունենք։ Կամ կա, բայց այլ երկրի կազմում։ Չէ, այն որ կարողա գան ասեն, դա մասին չի խոսքը։ Որովհետև եթե բաց ասվել է Փաշինյանը, Պան Պողոսյան։ Նայեք, վստահ եմ, որ իրանք այդ տեքստերը կարդալուց հասկանում են, չէ՞։ Իրանքով։ Իշխանությունները։ Իրանք են, չէ՞, բանակցողը։ Այնտեղ նստած է։ Իմ տպավորությամբ հատկապես Փաշինյանը։ Հատկապես, վստահ եմ, որ եղել են մարդիկ, որ եկել ասել են, ձեզ ոնց է թվում, այն որ նույնիսկ նախկին այդ հատուկ ծառայություններից մարդիկ եկել են ու դիմումներ են գրել ու ասել են, դուրս են գալիս, հրաժարվում ենք։ Դրանից առաջ խոսակցություն չի եղել, չեն ասել։
Ինչ երբ որ ասում եք հատուկ ծառայություններ ունենք, ունենք այն մակարդակի, որը մեզ է պետք։ Հասկանում եք, այլ ծառայություն ունենալ հասկանալու համար, որ այն ինչի շուրջ որ դու արեմուտքում քննարկում ես, դրա պետք է։ Հատուկ ծառայություններ պետք են ոչ միայն դրա մասին, այլ տարբեր սցենարներ մշակելու, տարբեր ապագային միտվածներ մշակելու, ամեն բառի մեկնաբանությունները ներկայացնելու, երբ պետքա, ոնց պետքա ամեն ինչ տեղը դնելու։ Հասկանում եք, մենք վերջի 2 տարին, հա, ավելի շատ լսում ենք, այն որ ասում է ճշնամիների ասած, ասում ենք, չէ, չենք ուզում, էսի չենք ընդունելու, ցան չենք հավատալու։ Վերջում մեր կյանքին դա գալիս։ Երբ որ մեզ ասում են, օրինակ, չգիտեմ, դեօկուպացիա ենք պահանջելու Հադրութի եւ Շուշիի, կա։ Նա, երբ որ մենք խոսում ենք մեր բանի համար, մենք պետք է հասկանանք, ժողովրդավարությունը ունի կանոններ, ոչմեն արժեքային համակարգ, որի մի ամենափոքրիկ չնչին մասն է ընտրական գործընթացը։ Բայց այդ գործընթացի մեջ կա հետևյալը. նախընտրական ծրագիր ես առաջարկում, քվե ես տանում, և եթե այդ քվետ բավարարում, իշխանություն ես ձևում։ Մենք բացում ենք 21 թվականի հունիսի 20-ի մի ծրագիր, որը ասում է Հադրութի և Շուշիի դեօկուպացիան։ Մարդիկ գնացել են, վստահաբար իշխուր քվե են տվել, լավավատա, մի կողմ դնում։ Բայց եկել է հիմա, այդ իշխանությունը ձեն էլ չի հանում։ Հադրութ ու Շուշի բարրեր երբեք լսել վերջի անգամ այդ մարդկանցից։ Փաստորեն դառնա նախընտրական խոստում ես տվել ու խափել ես։ Արցախի ինքնորոշման մասին էլ չեմ լսել, նախ եւ առաջ։ Առաջ։ Բայց այդ նույն բանի մեջ ինչ կար գրած ծրագրի մեջ, անջատում հանուն փրկության գաղափարով։ Ահա 21-ին շատ ակտիվ են։ Կառավարության ծրագրում նույնիսկ կետերը, որ կարդում ես, նույն Մադրիդյան սկզբունքների խնդիրն է դրած, որ առանց որևէ բաների միջազգային սկզբունքների համապատասխան եւ այլն, բայց միջազգային սկզբունքների մեջ այդ մադրիդյան սկզբունքները չեն մտնում։ 3 հատ այդ միջազգային սկզբունքներից են, չէ՞ վերցա։ Բայց հիմա նայում ես, որևէ մի բան չկա, դրա համար երբ որ դուք ասում եք, ունենք հատուկ ծառայություններ, թե չունենք, այո, ինստիտուցիոնալ կա, շենքը կա, միգուցե կաբինետը կա, սեղանը կա, բայց բովանդակային իմաստով, բովանդակային իմաստով իմ պատկերացմամբ չկա, դրանից էլ գալիս է մի բան, որ փարզում ամեն մոտ $200-$300 դոլարով, $400 կարող է մարդիկ տեղեկություններ վաճառել ու դավաճանել։ Պարոն Պողոսյան, Վլադիմիր Պուտինի խոսքերը արդյոք չի վկայում այն մասին, որ այն ինչ որ մեզ պետք է առաջարկեն ամսի 31-ին Կրեմլում Արցախի հետ կապված, դա անպայման նշանակում է բոլոր սցենարներով թեկուզ եւ կախյալ ռուսական ազդեցությունից, բայց անպայման բոլոր հնարավոր սցենարներով Ադրբեջանի կազմից դուրս Արցախ։ Նշանակում է, եթե Հայաստանը պանջի, որտեղ Պուտինի մի ասած նախադասությունը կտրել մյուսից, տեղ ինչի։ Իր ամբողջ պատասխանը եկեք վերցնենք։ Եթե Հայաստանի իշխանությունները ունեն հատուկ կարծիք Լեռնային Ղարաբաղի մասին, հա, ինչ նշանակում է հարցի եւ այլն, ապա կարող են բարձրաձայնել եւ մենք անպայման դրա հաշվի կառնենք եւ այլն։ Եթե նրանք էսելա, չի ասա։ Ինչ նշանակում է, ժողովուրդ ջան, եթե այդ թեման բարձրացնելու ենք, մենք պատրաստ ենք ձեր հետ քայլելու։ Բայց ձեզանից պետք է գա։ Եվ օրինակ լավագույն արկներից մեկն էր Վլադիվաստոկում ինչքան խոսած Պուտինի ինքնորոշման մասին։ Բայց հարց ու պատասխանների մեջ նույնիսկ եթե հարցել չի տրվել այնպիսին ուղիղ, հա, որ ի՞նչ է մտածում Հայաստանը, Հայաստանի վարչապետը 4 թե 5 հատ հարցերի է պատասխանել, եթե չեմ սխալվում, էլ եթե ելույթը մոռացել է, հետո է լսել, որ Պուտինը ասել է, այն հարց ու պատասխանները պետք է այնպես պատտեր, բերեր հասցներ անպայման դրան անդրադարձի բերեր։ Հասկանում եք, երբ որ դուք չեք անում, ուրիշը ձեր տեղ չի անելու։ Հիմա գալիս են նորից այն բանին, Պուտինի շուրթերից ցանկացած բառ որ դուրս է գալիս, Ռուսաստանի շահերի սպասարկման ճանապարհնա, ուղինա, խոսքն ասա, Պուտինի բաց ելույթը, հա, բաց էր, չէ՞, մենակ հայերն են լսել, դες ոնց ասում, մեր ճշնամիները չեն լսել, Ալիևի սեղանին հիմա զեկուցագիրը գրած չի, Թվիտերը որ դրել են, որ պարսումա սեպտեմբերի մեզ առաջարկներ է կարել, մենք հիմա հոկտեմբերը ավարտում ենք, չէ՞, այո, սեպտեմբերի սկիզբ, 2 ամիս, դեմի սկիզբ էլ չգիտեմ, սեպտեմբերի միջև 12-13-ներ, սեպտեմբերի սկիզբ մտնում, թե միջև 15, օրինակ 14-ին են ասել, որտեվ 12-13-ին ընկել են գործողությունների մեջ, մոռացել ենք, հա, որ ընդհանրապես մի ամիս առաջ են մեզ մորթել, կոտորել, կրակել ու ճշնամին դա է։
Այդ ճշնամու մասին չենք խոսում Ադրբեջանի ճշնամի, չգիտեմ, հակառակորդ ենք ասում ես անգամ, բայց մեր տղաներին իրանք են մոռ։ Բայց ուրիշներին, որոնք չեն կրակել, կարող ենք պատրաստ ասենք ճշնամի, ունենք կողքի հայս չէ, հայ վրա չկրակի, բայց կողքի հայն ավելի հեշտ ճշնամի կհամարեն, կամ այլ ազգի որևէ մեկին ավելի հեշտ կհամարեն, քան թե Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Սա ինչ ասես, բայց սեպտեմբերի սկզբին Ռուսաստանը առաջարկներ է արել, որը պարզվում է Հայաստանը համաձայնվել է, եւ հիմա հույսով է, որ հոկտեմբերի 31-ին թե ինչին բան կանեն, կքննարկեն եւ դրա շրջանակներում կլինեն։ Հասկանալի է, որ Պուտինը հատուկ ամեն ինչ պատրաստել է, որտեղ այդ սենյակ մտնելու են եւ Ադրբեջանը եւ Հայաստանի ներկայացուցիչները։ Երկուսն էլ լսել են Պուտինի դիրքորոշումը, եւ հիմա այս 2 օրվա ընթացքում կամ 3 օրվա ընթացքում միջև հանդիպումը, թե ով ինչ կնախապատրաստի Պուտինի համար, դա այլ բան է։ Երկրորդը, Պուտինին լավնա, վատնա, դա չի իմ խնդիրը։ Դա Ռուսաստանի խնդիրն է։ Իմ հարցերս գալիս է, իմ շահերի մեջ Ռուսաստանի հետ պետք է համագործակցեմ։ Եթե այո, ապա ես պետք է ուսումնասիրեմ, ով է այդ մարդը, ինչ տեսակի է։ Հիմա վերջի բոլոր բաներում, եթե նայում ենք, արդեն մի քանի անգամ մի շեշտադրված մի հատ բան ասում է, ասում է, Պուտինի ցանկացած երկրորդ առաջարկը ավելի վատնա, քան առաջինը։ Որն այն չգիտեմ սեպտեմբերին մեզ։ Մի հատարտություն կա, չէ, ես ձեզ կանեմ առաջարկ, որից դուք չեք կարող հրաժարվել։ Հիմա սա այդ համատեքստում է։ Դե, այդ առաջարկը եղել է նոյեմբերի 9-ը, եթե տեսնայինք։ Հիմա նայում ենք նոյեմբերի 9-ի մասին։ Իսկ սա ավելի վատ առաջարկ է, քան նոյեմբերի 9-ը։ Կարող է, կարող է։ Որտեղ նոյեմբերի 9-ի առաջարկները Ադրբեջանը շփրտեց գցած աղբի դուլը իր տեսակետով։ Սա էլ կարող է շփրտի։ Իսկ ով ասում թե աշխարհը ինչպեսին աննել։ Մենք նույնիսկ վերցնում եմ այսօրվա գործող իշխանությունների խոսքը, ասում եմ, գնաց կգնում անդունդ, ով գիտի աշխարհում ինչ անելու։ Ճիշտ է, ուր են գնում միշտ մի տես ստորագրենք։ Լինի Ռուսաստանի, թե լինի Արևմուտքի, Վաշինգտոնյան բանը, ով է լինելու գարանտորը կամ երաշխավորը, որ այս մի փաստաթղթի տակ, որի հետ կլինի եւ Հայաստանի, եւ օրինակ Ադրբեջանի ստորագրությունները, դա երաշխավորված է։ Չոր Ալիևը նույն ձևի ես ինչի Ալիևից սկսեցի բոլոր իշխանությունները։ Միշտ ապացուցել է, որ քթքած ունի որևէ փաստաթղթի վրա, անելու է այն ինչ որ այդ օրը կարող է։ Լավ, Ալիևը քթքած ունի, Պուտինը խառնա, Արևմուտքն էլ Պուտինով խառը։ Պուտինը խառը, Պուտինը շատ լավ իր երկրի խնդիրն է տանում առաջ։ Խառնա խառը չէ, ինքը պրոստո առաջնահերթություններ է դրել։ Հիմա Ուկրաինան է առաջնահերթ է տանել։ Որը կգա հարավային Կովկասը, այդ օրը հարավային Կովկասով է զբաղվել։ Որտեղ իրանք ունեն համակարգ, պետական ինստիտուտներ, պետականության ընկալում։ Այն ամենամեծ բացը, որը մենք կյանքում չարեցինք 91 թվականի ցեսկում, պետականության ինքնությունը մեր չձևավորեցինք, որ հասկանանք պետական ինստիտուտները պետք է աշխատեն հասնեն այն մակարդակին, որտեղ շատ ժամանակ կապված չլինի երկրի, ազգի, շահերի ընկալումը անձից։ Պան Պողոսյան, այսօր հանրային ու քաղաքական դիսկուրսը հիմնականում երկու ուղղությամբ է։ Արևմուտքի դրդմամբ տալիս ենք Արցախը, սկսում ենք լավ ապրել։ Ընդհանուր հաշվով, ընդհանուր հաշվով էտա, այսինքն, չէ, եկեք ես ավարտեմ, եթե կարելի է, հա։ Կամ Ռուսաստանից կախյալ վիճակում ստանում ենք Արցախը եւ Հայաստանը ել ավելի կախյալ վիճակում դնելով Ռուսաստանի ազդեցության տակ։ Այսինքն, չգիտեմ, դա համարեք SSSR 2, մոտավորապես այսպեսին է։ Նայեք, դա հիմա այստեղ ով է ճիշտ, ով է սխալ։ Դա այն մեկնաբանությունն է, որ ասել են այս սցենարը, կամ էսա, կամ էսա։ Ով է ասել, որ որևէ մի փաստաթղթի տակ, որը օրինակ արևմտյանը լավ է ապրելու։ Այստեղ են սկսում խափելը։ Լավ չեն ապրելու։ Որովհետև Ադրբեջանի համար տարբերություն չի անում, ինքը արդեն ասել է, Սյունիքն էլ է իմս, Զանգեզուրն էլ եմ գալու վերցնեմ, Սևանն էլ եմ վերցնում, Երևանն էլ եմ վերցնելու։ Ո՞վ ասել, որ դա լավ ապրել է։ Եվ երկրորդը ինչ է նշանակում լավ ապրել, եկեք նկարագրենք։ Բարեկեցություն բառը ասածը մարդու համար մենակ գրպանի մեջ եղած պարունակությունն է։ Իսկ որ քո հարազատդ բարեկամդ կողքդ է, իրար կողքեք, շատ եք, դա ի՞նչ է։ Դա լավ ապրելու բան չի։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, որ մենք մարդկային տեսակով մեր պետք է մի ոչ միայն ֆինանսական ինչ-որ կոպեկի բանը գնահատենք լավ ապրելը։ Ապրես պետք չի մեզ ստել ու պատերազմ լինելու է։
լավ ենք ուզում թեվատանում, որ մեր Թշնամին ասել է իրավերջնական նպատակը ուրիշ է։ Լավ, ես չբանանեմ, այսօրվա ազգային ժողովի նախագահի բանն էլ ճացեց հանրայինը, որ Ադրբեջանի նպատակն է Հայաստանի պետականությունը վերացնելը։ Ինչ լավ ապրելու մասին է։ Այնպես որ եկեք էս մի բան անենք, այստեղ են մի հատ խափում։ Որիշ ու մի բան անելուց մի բան ենք անելու, Արցախը տանք լավ ենք ապրելու բալուս։ Արցախը տվիր հայոց պետականության վերջի պատմության էջն է շրջվել, մոնթեն ավելի ազնիվ է եղել նկարագրել ինչ։ Մյուս տարբերակը, որ կախվածության ու կախյալության մեջ են եղել, չգիտեմ ինչ են կարել, ինչ են կարել։ Այս սցենարն էլ չեն բացում։ Դեպ այս սցենարն էլ ունի խնդիրներ։ Կախվածություն ու կախյալությունը բաց կարող է քեզ ժամանակա տալիս, որ դու ամրանաս ու փնդես։ Ես չգիտեմ, այդ սախ կախվածանանից, թե այդ կախվածության մեջ ինչն է գրած։ Նայեք, ոչ ամբողջական ու ոչ ազնիվ բոլոր սցենարները տալով, ձեզ դնում են պարզապես սև ու սպիտակի ընտրության մեջ։ Իսկ դրա մեջ էլի Ելի մենք ընկել ենք դրա մեջ։ Առանց մոռանալու, որ մենք պետք է այս ամենի չմիկում դրած, ասենք լավ, հայ ազգը ինչ ա ուզում։ Ժորժ ջան, այն ինչ որ ուզում ա Ռուսաստանը, հավաստի աղբյուրներին հավատանք, չհավատանք, ճիշտ ա սկալաբան, այն միկում դա Ռուսաստանի ուզածն ա, ինքը իր ճանապարհները գիտի, ոնց հասնի դրան։ Այն ինչ որ ուզում ա արևմուտքը, բայց պետք է հասկանանք, չէ՞, ինչ ա ուզում արևմուտքը։ Հիմա դրա համար եմ ասում։ Այն բայց հիմա Ռուսաստանն ասում արևմուտքը սա ա ուզում։ Չէ՞, դու ինչ ես ուզում, ինչ է հասկանաս։ Այո, սա խնդիրը սա մեջ ա։ Արևմուտքը այն ինչ որ ուզում ա, լավ հավատա, չգիտեմ, ինքը գիտի ձևերը իր ուզածը տեղ հասցնելու։ Հիմա այս ամեն ինչի մեջ գալիս է մի բանը, եթե ես չգիտեմ, ես ինչ նպատակ եմ դրել, ես ինչին եմ ուզում հասնեմ, ես ոնց եմ ես երկուսին բան անում, որ իրանց ուզածների մեջ որտեղ պետք է իրանց հետ միասին քայլեմ, բայց իմ ուզածին տանելով, որտեղ պետք է արճակատվեմ, որ իմ ուզածս կյանքին առաջ տանեմ այսինքն։ Մեր ուզածը մենք չենք ձևակերպել, սպասարկում ենք ուրիշի շահերը։ Իսկ եթե դա է, կներեք, ի՞նչ տարբերություն ունի ցես կախված։ Հիմա ինձ դա է հետաքրում, մեզ կախվածության խնդիրն է հետաքրում, թե մեզ հետաքրում է, որ մեր ուզածը կյանքի կոչենք։ Պետություններ են ձևավորում հիմնվելով անկախության հռչակագրերի վրա։ Մեր անկախության հռչակագիրը այն իղձերն էր, որոնցով մենք ասում ենք, ինչ ենք Հայաստանի Հանրապետություն հռչակում։ Այդ իղձերը կյանքի կոչելու նպատակը մեր առջև է հիմա։ Աննպատակ ասել ինչ անդեղ ելնելու, բան չինելու։ Թշնամիներն ու բոլորն էլ տենց են ուզում։ Հզոր երկրները ցանկանում են, որ փոքր երկրները այդպես նպատակային խնդիրներ չդնեն իրանց առջև, էլի որ ասեմ, տղի ջան, ինչ ասենք, այն էլ կընդունեք կամ չեք ընդունի կամ կտեսնենք ոնց ենք խաղացնում։ Պան Պողոսյան, սրա մասին շատ-շատ է խոսվել, բայց հիմա եկեք մի փոքր ուրիշ անկյան տակ նայենք։ Պետդումայի պատգամավոր Զատուլինի մուտքը Հայաստան արգելված է։ Սրանից 40-50 տարի առաջ, եթե նման խնդիր առաջանար, չգիտեմ, որ ինչ-որ մեկին պետք է սովետական տարիներին, այո, ճիշտ հասկացեք, եթե ինչ-որ մեկին պետք է ինչ-որ բան բացատրվի, ուրեմն այդ նույն Զատուլինի պատվիրակությունը կգար այսպիսի մի սենյակ, կնստեին, կխոսեին ընթացիկ օրակարգային հարցերի շուրջ, իսկ վերջում հայ պաշտոնյան կասեր. «Աղաս գսպադին Զատուլին, եւ պպրաշու աստաց»։ Այս այն ինչի չկա, այս միջանձնային հարաբերությունները, ճիշտ է, մենք խոսում ենք քաղաքագիտության մասին, մենք քաղաքագիտական տեսանկյունից ենք հարցեր եք քննարկում։ Կա նաև չէ միջանձնային փոխհարաբերությունների մակարդակ։ Այս մակարդակի վրա մենք ինչի չենք կարողանում հարաբերվել, թե ընդհանրապես դարը այսպիսին է։ Չէ, դարը խնդիր չկա ընդհանրապես, սա պարզապես գալիս է պետականության ընկալում։ Որտեւ եթե ես գալիս եմ, որ ես պատասխանատու եմ պետության առջև, ես իմ անձնականս գցում եմ ենքո։ Դա մի հատ առաջարկը, եթե դժվար չի, դա կամ որևէ մեկը։ 2018 թվական, եթե չեմ սխալվում, սեպտեմբերի 6-ը թե 16-ն էր, պետք է սպասվեր հերթական Նիկոլ Փաշինյան Պուտին հանդիպումը։ 3 օր միջև այդ անընդ մեջ մի անգամ գրել եմ հաղթանակ, պարտություն եւ այդ հանդիպման մասին։ Նկարագրել եմ իմ պատկերացում, ինչա նշանակում հաղթանակ, նշանակում ինչա նշանակում պարտություն։ Ցանկացած պետական պաշտոնյա կամ պետական գործիչը ամեն ինչով իր անձնականը կտանի պարտության հանուն պետականի հաղթանակի։ Հիմա երբ որ մենք գալիս ենք թեկուզ Զատուլինի դեպքը նայել, առաջինը, եթե մենք պետությունը լինենք եւ պետականություն, պետք ասենք, ախ, ինչ անում ենք, պետք է օրենքներով անենք։ Որ մի օրենսդրության շրջանակներում է Զատուլինին արգելվել եւ որ ինստիտուտը։
Ես լսել եմ բանավոր անձնական մենակ կարծիք։ Նա թե շուտ գրավոր։ Դու ձեր ասվածի շուտ դու լուս եկավ թե չեկավ։ Թե դե ժամանակ Ալիևը ընդհանրապես պետք է հետը չհանդիպի։ Որտեվ Ալիևը հայազգի մասին այնպես բաներ ասում, որ ես չգիտեմ։ Ու եթե իհարկե այս մարդկանց դուրը չի գալիս։ Դե խաղաղության պայմանագրի դա ջրի դա։ Ահա, բա ասենք այդ խաղաղության պայմանագրի երկարունը Ռուսաստանն է պետք է գնամ Ռուսաստանի ցակորտիչներին ոդի տակ, տա։ Այ հիմա էստեղ էլ գալիս է, դենց այն վաղը Դուգինին էլ է հայտարարել։ Բա Դուգինի խիչ եք այդտեղ։ Որ ընդհանրապես եթե թողել պետք է ասել հայերը պետք է չմնային։ Ես չեմ լսել, որ օրինակ օֆիցիալ տենց մի հատ ցուցակ հայտարարեն։ Սեյֆ ցուցակ Ադրբեջանը օրինակ անում էր դա։ Իր օրենքի շրջանակն եմ ընդունել, գրել էր սև ցուցակ, ով որ այցելի Արցախ արգելված է։ Ուսաղի ցուցակների մեջ օրենքի հիման վրա անում էր։ Մենք ինչ-որ անօրինական բան ենք արել նույնիսկ մեր ներքին բանով, այն էլ որ ինստիտուտը, օրենսդիր իշխանությունը, որը դրա լիազորությունը չունի։ Դա բաց հարիք։ Ազգային ժողովի համաձայն մեր ստանդարտության, ազգային ժողովի լիազորությունները ու պարտականությունը ցույց տվեք այնտեղ, որ ինքը կարա որևէ մեկին արգելի կամ չարգելի մուտքը։ Հասկանու՞մ եք, արդեն խոսում ենք այն մասին, որ մենք ժողովրդավարության արժեքներն էլ չենք հարգում։ Բայց երկրորդը երբ որ գալիս է, դու վերցում ես պետականության շահերի մեջ։ Եղբայր, նապաստակն էլ է հաղթում արդին աղվեսի ճանապարհով։ Այն նպատակ է իր դրա ինչ-որ մի բան ասեք, չգիտեիք ինչ անեք, պետք է արճակատվեիք։ Կանչեիք, հանդիպեիք, խոսայիք, գնայիք, հակառակը, իսկ ինչի՞ չեք, այն որ նայեք, գալիս առաջարկ։ Ընդդիմությունը ճիշտ կանի գա ազգային ժողով, ստեղ ամբիոնից ասի բան ունի ասում։ Պատտեն չէր տղի ջան, այդ դուքի գնայիք Լազերովյան ժողովի բանին ամբիոնից վերկենայիք, ինչ ունեիք ասեիք։ Այ որ դու քո վարկագծով այդ օրինակը չես ծառայում։ Մտածում ես կողքինը ին որ վարկագծին ա նայելու անի։ Դե ոնց դուք եք վերաբերվում, նենց էլ ես կոմնա վերաբերվում։ Այսօր եթե որևէ մի բան ձեր դուրը չի եկել, առաջինը սկսեք ձեզանից։ Ես ինչ եմ արել, որ ստացել եմ այս իրավիճակը։ Որտեւ եթե նույնիսկ ես չեմ ուղիղ արել, բայց ին վերաբերմունքս դրան ունեցել է իր հետևանքը։ Իսկ հետևանքը բերում այն արդյունքին, որը կարա շատ ժամանակ վատը լինի։ Ու հաղթանակը նա չի, որ սենց ուժեղ նայեց, անենց ուժեղ նայեց, սենց բառ ասեց։ Հաղթանակը է, որ վերջի արդյունքում Հայաստանը հաղթի։ Հիմա Հայաստանը հաղթեց, թե պարտվեց։ Քանի այսօրվա դրությամբ հիմա միգուցե եւ Ռուսաստանի քաղաքացիները, որոնք իշխոր չափով լյակատար անտարբեր էին, կամ ընդունում էին, կամ ասում էին, «Ես հարևան հայս լավն է», կամ ինչ-որ մի բան լինի Հայաստանի համար լավ կլինի, այս տեղեկությունները լսելով ասում է, «Այդ դոժը տակի»։ Ու թեման փակում է։ Մենք էլ ենք չէ՞ վերաբերվում բանի։ Ինչին էինք մենք հիմա նպատակ, արդյունքը ո՞րն էր։ Այստեղ գալիս նպատակը։ Նպատակը մեր հայկական ո՞րն է։ Հզոր Հայաստան ունենալ։ Այդ դրան հանշխատեք։ Դե Հայաստան ունենալ առհասարակ։ Դե ես ընդհանրապես պետք է ասեմ, դրա համար ասում եմ, մեր papեր օրինակ դրել են անկախության հռչակագիր։ Ու papեր հայրեր այդ տարիքային բանն է, նայեցում համարի հիմա տարիքով ոնց է։ Դրել են անկախության հռչակագիր, գործ են արել, հայրենիքը մեծացրել են, ապահովել են անվտանգության հնարավորինս բաներ, հա, ոնց պարենային անվտանգության խնդիրներից սկսած դուրս եկած նույն ֆիզիկական անվտանգության հեռավորություններ, խորքեր։ Մեն նպատակը նա չպետք է լինել, որ գային քիչոր թղթի վրա բան գտնենք։ Դա պետք է անենք մեր հաջորդ գալիք սերունդներին, ինչն եմ ապահովելու, որ այլևս աշխարհում ծորենոնի կախվածության տակ են կանգնելու։ Գազը բանը քիչ էր, մի հատ էլ հիմա եկեք հացահատիկ մտածենք, որտեղից է գալու թե չգալու, երբ որ այդ տաշտ ունենք, մթերքների ու այլ բանի, խորքային իմաստով ինչ պետք է անենք։ Եթե միջև այդ սխալ էին արել, չի նշանակում, որ պետք է գայինք ու մենակ անցյալի մեջ մնայինք։ Սոկրատ մի հատ լավ բան ունի ասում, ասում է, եթե ուզում ես փոփոխություն, նոր է առաջարկի։ Հենց որ ընկնում ես անցյալի մեջ, դու այլևս փոփոխություն չես ստանալու։ Այդ 18 թվականի եւ բոլորս ոգևորված ենք դեպի նորը, այդտեղ մեզ խապեցի։ Հիմա ես ամեն ինչի մեջ ինչ որ դուք ասում եք, գալիս է հետեւյալ մի հատ։ Պետականության ինքնություն չձևավորեցինք, որտեղ մենք ազգայինից հեռացանք։ Մենք ձևավորեցինք մեր պապերն ու ազգային պետություն, դա համար անդրեցինք Հայաստան։ Իսկ հիմա նույնիսկ քաղաքական ուժեր կան, որոնք խոսում են հանրապետության մասին։ Հանրապետությունը դա ազգային պետության կառավարման համակարգը։ Կարող լինի, չգիտեմ, բռնատիրություն, կարող լինի հանրապետություն, կարող լինի, չգիտեմ, մոնարխիա, կարող լինի, բան։ Ինչ կապ ունի հանրապետությունը։ Հայաստանի հանրապետության բառի մեջ Հայաստան բառն է կարևորը։
Արդյոք այդ նույն Հայաստանը այսօր կանգնած չի այն նույն իրավիճակի առաջ, երբ այս անգամ վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի օր Facebook-ում կգրի կամ կհայտարարի, որ դեռ մենք մեկ գիշերվա մեջ կայացրեցինք այն որոշումը, որը բոլորս գիտենք, բոլորս սպասում ենք, մենք այլ տարբերակ չունենք։ Դա մեկ անգամ չեղել ասում, այդ ամեն վարկյան եմ սպասում, այստեղ այլ բան է գալիս, իսկ եթե ես վերջնական սա պետք է լիներ, ես երկու տարվա ճանապարհը ինչ էր, միգուցե դա պետք էր ավելի շուտ առնել, եթե այդ է որոշումը, ես չգիտեմ, այստեղ է գալիս ամբողջ խնդիրները, ձեր ջան, երբ որ հաշվարկներ եք տանում ու սցենարների կան, ունենք այդ պետական ինստիտուտը, որ քեզ ասում է, այսքանից հետո որ ուշացնես, ավելի վատ արդյունք ենք ունենալու, եթե պետք է անել, այսօր պետք է անել։ Եկ մենք անցյալի իմաստով շատ մարդիկ կան, որ շատ կարևոր խելոք բաներին ասում, հա, ասենք, փոփ մեր անցյալով, որը եղել է եւ կարելի է մեկնաբանել, բայց մենք դրանից դասեր չենք ավում։ Այո, չեմ զարմանա, որ կարա մի օր տենց լինի, այստեղ ամբողջ խնդիրը գալու է այն հետեւյալից, որ իսկ հետո ի՞նչն ենք անելու, ընդունելու ենք, չենք ընդունելու, որտեւ երբ որ դուք ասում եք կոնկրետ անձի մասին, իմ համար գալիս է իր մոտեցումները, օգոստոսի 17-ը, եթե չեմ սխալվում, 100-րդ օրը այն մեր Հանրապետության հրապարակում 18 թվականին մեզ ասացին, որևէ մի անգամ չի լինելու ձեր հետևից մի բան, ինչ լինի գալու ենք ստե հրապարակում, ու չակերտներում ասենք, հանրային քննարկում, հանրակվե, ինչ-որ ցած բաներ են, ու՞ր է։ Նենք այս պարագայում, երբ որ դու կորցրել ես ամեն ինչը, ու քո մոտ այսօրվա դրությամբ դու ինքդ չես հասկանում, թե ինչ ռեսուրս ունես պայքարի համար, այդ ամեն ինչը հնարավոր է, իսկ միակ ռեսուրսը, որ մեր պայքարի համար մենք այսօր ունենք, դա մեր ազգային միասնությունն է, որ գոլոյ աշխարհի 10 միլիոն հայերը մի թեմայի շուրջ ունենան միասնական կարծիք։ Այսինքն ես հասկանում եմ, որ այսօրվա դրությամբ ունենք, եթե նույն այս սենյակում գտնվեին Ուկրաինայից հայ և Ռուսաստանից հայ, մենք այդտեղ կարող ենք լիակատար այլ մոտեցում ունենալ, լինել Ամերիկայից հայ եւ, չգիտեմ, Սիրիայից հայ, լիակատար այլ ինչ-որ քննարկում ելնելու, կամ Պարսկաստանից հայ ու Ամերիկայից հայ, բայց մի բանի կողքը մենք պետք է միավորվենք, այ դրա վրա պետք է աշխատենք, որ ռեսուրս ձևավորենք բանակցային սեղանի շուրջ, հողի վրա, սահմանի զինվորական բանյան, այդ ռեսուրսը միջև չձևավորես, ունենալու ես խնդիրներ։ Ալիևը ինչ ա արել, այնուամենայնիվ մենք շատերին կարող է եսի միշտ թվա, չէ, մեծ բան չի արել, ռեսուրս է ձևավորել նավթ ծախելով, երբ որ դա ունեցել է մեծ գումար, ինչ արել, հրավիրել է ու մի 400 միջազգային ինստիտուտ է ստեղծել այն նախագահական ինքից, որոնք այսօր ինչ-որ բաներ ապսամ, ամ ինչ-որ անուններով սենց ինեն, հազարավոր մարդկանց է բերել, թե վճարել սցենարներ են գրել, ինքն էլ չի որ նստել են սենց իծանը խելոք ա եղել կամ կոֆեի բաժակը, չէ, իր համար պատրաստել են այդ ամեն ինչը, այդ ռեսուրսով գնացել է զենքեր ա գնել, այդ ռեսուրսով ինչ որ բան ա արել, մեր ռեսուրսը որն է, մեր ռեսուրսը միայն մեր մարդկային բանն է, այսօրվա դրությամբ մնացած քիչ չի դա, դե 10 միլիոնը ինձ թվում է քիչ չի, ու կամքը, եթե ունեմ միասնական նպատակ, կամքիս ուժը գումարի 10 միլիոնով նույն կամքը, նույն նպատակին հասնելու համար, դա հաշվեք 100 միլիոն մարդին, այդ ինչ ենք մենք մոռանում, չէ՞ որ Արցախի առաջ պատերազմում դա եղել է։ Thank you.